Վիգենը զանգում ա ձեզ շոր։ Ի՞նչն է նկարում։ Կարենք փոխվենք, դու լայվ անես, ես նկարեմ։ Всё ֆանտաստիկ։ Բոլորին դեմ եմ։ Ողջույն, սիրելի լրագրողներ։ Մեզ ձեր թիմակիցները սովորացրել են, որ ճիշտ ժամին պետք է սկսենք, դրա համար անհամբեր կերպով իրար հետ կսպասենք, մինչև Սպայդերմենի հաջորդ գալուստը տեղի ունենա, և նա, ի տարբերություն բոլոր քաղաքական մյուս ուժերի, մուկը տշելու է բառի բուն իմաստով, որովհետև մենք միակն ենք, որ կատարելապես ազնիվ է իր ժողովրդի հետ։ Մենք անում ենք լրիվ նույնը, ինչ որ մյուս 18 կուսակցությունները, բայց ուրիշ բաներով չենք քողարկում, էլի, մուկա մուկ ենք տշում, ջուրա ջուր ենք ծեծում։ Հիմա սպասենք Սպայդերմենի գալուստին։ Եթե ուշադրություն դարձնեք, կառավարության շենքից նայում են, որ ձևը սովորեն մուկ տշելու։ Ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Չէ, կարելի է սովորել։ Քանի որ մենք մուկ տշելուց անփորձ ենք, կարող ենք ձեզ ստիպված Էլի կրիս ա ոնց որ, հա։ Ոչ մի մկան հանդեպ բռնություն չի լինելու։ Մեր քայլերը համաձայնեցված են կենդանիների պաշտպանների հետ, որսորդների միության հետ և մյուս 17 քաղաքական ուժերի հետ։ Դա օֆիցիալ ճանաչված նորմալ մուկ տշելու մեթոդ է, որը ընդունված է միջազգային գլուխ տանողների ֆեդերացիայի կողմից, փաստաթղթերը եթե ուզեք, Սպայդերմենը հետը կբերի։ Սիրելի հայրենակիցներ, 10 րոպեից դուք շանս ունեք մասնակցելու իրական մուկ տշելու գործընթացին։ Բոլոր քաղաքական ուժերը դա անում են, բայց չեն խոստովանում ձեզ։ Իսկ մենք միակն ենք, որ ձևը ցույց կտանք ձեզ։ Ինչ են արել վերջին 35 տարում կոստյումավոր ջաջաներն ու ջոջաները։ Նրանք մուկ են տշել, որոնք ոմանք տշել են համակարգչային մուկ, որոնք իսկական, բայց բոլորը նույն ձև են տշել, արդյունքում մենք հայտնվել ենք այս կետում։ Բոլորին դեմ եմ միակն է, որը ձեզ ցույց կտա դա ոնց է արվում։ Բոլորին դեմ եմ միակն է, որի տշած մուկերի համար իրանց աշխատավարձու պարգևավճար չեն տալու։ Ոչ, չէ՞ որ էս կողմ մուկ տշենք, էս ինչ-որ խախտում բան չի կրության։ Ասում եմ, չէ, ֆուլ համաձայնեցված ակցիա է, ոնց որ ընդհանրապես վարքը չի տարբերվում մեր մյուս քաղաքական ուժերի վարքից։ Ինչ կա թե համաձայնացնելու, էլի։ Ի դեպ, քաղաքապետարանը անցած անգամ որ դատարկել էր Կարապի լիճը, այս անգամ փորձել է բռնել բոլոր քաղաքի մկներին, բայց չի հաջողել, մենք մի քանի մուկ ճարել ենք, ևս մեկ մուկ գողացել ենք նրանցից մեկի համակարգչից, բայց նրանք դա չեն իմացել, որովհետև այդ համակարգչի դիմաց աշխատողը չէր օգտագործում, էլի, գործ չէր անում ուղղակի։ Մարիա, Սպարտակն է զանգում։ Հա, ասա դու գա։ Ասում ասա դու գա, անջատել եմ արդեն։ Սիրելի հայրենակիցներ, մնացու ուղիղ 10 րոպե։ 10 րոպեից հետո կլինի Սպայդերմենի արդեն չորրորդ Всё, կարո՞ղ քո հեռախոսով զանգեմ Սպարտակին։ Հա, թե ինչպես է պետք մուկ տշել։ Բայց մուկը պետք է փոխի։ Փողով։ Փող չեն տալիս։ Ինչ են անում խորհրդարանում Դեմ չենք, մեծամասնությունը, բայց դա կանի բառից բուն իմաստով, որպեսզի տեսնեք ու դուք ձևը սովորեք։ Ամենակարևորը, մեր մուկ տշելու ընթացքում ոչ մի դրամ հարկ չի կորելու։ ոչ մեկ, մանավանդ Սպայդերմենը պարգևավճար չի ստանալու։ Այսինքն մեր մուգ տշելը ձեր գրպանին վնաս չէ։ Մենք միակ քաղաքական ուժն ենք, որ մուգ տշելու ենք ոչ ձեր հաշվին։ Մնում է դուք դա տեսնեք ու գիտակցեք, ինչ անում ենք ձեր համար ենք անում, ժողովուրդ ջան։ Բոլորին դեմ եմ կուսակցություն, քվեաթերթիկ համար 2։ Միակը, որ պատրաստ է մուգ տշելու գաղտնիքով կիսվել իր հայրենակիցների հետ։ Լավ, ոցերա ֆռնում։ Ինչ խոսք, ինչ խոսք, ինչ խոսք, ինչ խոսք։ Արեցես։ Մենք ուղիղ անց 30-ից սկսելու, ես հիմա թարգմանում եմ ժողովուրդին։ Մի հատ էլ ասա թող կրկնի, որտեղ լիքը մարդ ասում է չի լսում ինչ ենք անում։ Մի հատ է հիշեցրեք մուգ տշելու մասին, լիքը մարդ է եկել չգիտի կարող է։ Դուք մուգ տշել գիտեք ոնց է, երեխաներ։ Երեխա։ Ասեք։ Հեսա մոտիկ ասում եմ։ Ոնց են տշում։ Ոչ մի բան դե չեն անում, հիմնականում էդ է մուգ տշելը։ Այսինքն, Այսինքն, ոչ մի բան։ նոր բան պետք չի էլի ավելացնել, չէ՞։ Հիմա մենք դա ցույց ենք տալու։ Ոնց է ձևը, էլի։ Տեսա։ Սպասեք։ Քեզ էլիտա զգաս։ Բացառիկ։ Արդեն 7 րոպեից դուք հնարավորություն եք ունենալու քաղաքական մյուս գործիչների պես մուգ տշել հրապարակի մեջտեղը։ Մեր տշած մտներից ոչ մի բան չի կորելու երկրից։ Մենք դրա համար պարգևավճար չենք ստանալու, որովհետև մենք բոլորին դեմ ենք կուսակցությունն ենք։ Կուսակցությունը, որ ոչինչ չի անի, մնացած քաղաքական ուժերը 500 գրամ ավելցրի, հորս տվեց, որ դա բոլորին դեմ կլի։ Կոչ ենք անում մյուս ուժերին նույն ձևով շարունակել և կարող է մենք այդ դեպքում մի 120, 130% հավաքենք։ Բոլոր քաղաքական ուժերի գնահատականը փաթեթով վերցրած, քվեաթերթիկ համար 2։ Հիմա դուք կարող եք տեսնել, թե շատ բարի դեմքով Հովսեփը ինչպես է շոյում մկանը, որը կարճ ժամանակ հետո տշելու ենք։ Բոլորին դեմ եմ կուսակցություն։ Էդմոնենցից Կուսակցություն, պատասխան որի չկա։ կեսը բարի վետերաններ են Հովսեփի դեպքում։ Մենք ենք, Լավ է, սա լավ է։ Իշխան մի հատ է բոց վրա էլի։ Չէ, չէ, շատ լավն է։ Շատ լավ է ստացվում։ Չէ, իմ հեռախոսը ուղղակի ինձ տաս։ Ես հումորներ եմ անում։ Կխնդրեմ բոլոր այս Չէ, խնդրել եմ, որ մուգ տշել համար հատուկ ակտեր դիտարկողներին, Մի ավտո էլ ոչ մի գնալ հումոր բան չկա, սպասողների մեր լուրջ Ճիշտ է, կարող է չստացվի ձեր ոտքի ժպտալը, բայց փորձեք։ Հիմա տեղի է ունենալու մեկին մեկ է, ինչ որ կատարվում է, ես օրինակ, ասենք երեկ հայտարարել եմ, որ մյուս ուժում օտարերկրյա անձնագրով մարդիկ կան, չէ՞։ Դա հերթական մուգ տշելու պրոցեսն է։ Մինչև այդ հայտարարում էին, որ տերորիստներ կան։ Մեկ է տեսնում ես, այդ տերորիստները պատգամավորի թեկնածուներ են, դուրսն են։ Հայաստանը միակ երկիրն է, որ ունի մարդիկ, ովքեր հոդվածով տերորիստ են, բայց դուրսը պտտվում են։ Ու տենց մուգ տշելու այնքան տարբերակ կա, որ մինչև քարոզարշավի ավարտը կամ մինչև սրա էլեմենտների ավարտը ես ձեզ կարող եմ պատմել։ Ասենք, ընտրություն կար, 10 միլիոն ծառ տնկել, թե 10 միլիոն հատ մուգ տշել, դուք կարաք 3 անգամից գուշակեք, թե որն են արել։ Ու տենց մի 40 հատ ուրիշ ընտրություն ա եղել, մուգ տշելու մասով, էլի։ Միակ լավ բանը այն ա, որ դաշտերը մի քիչ ավելի բերի են, մկները չեն հասցնում կրծեն, որովհետև մկների ծնելիությունից 2 անգամ ավելի արագ քաղաքական ուժերը տշում են նրանց։ Ի դեպ, Արգենտինա դիմել է մեր կառավարությանը մուգ տշողներ տրամադրելու համար, բայց ասել են, որ մերոնք ընտելացած են մեր մկներին տշելու գործում ու Արգենտինայում կարող է թերանան կամ սոտ տան, բայց հատուկ մասնագետներ են գալու տրեյնինգներ անել, ոնց որ արգենտինական մկները ուրիշ են, էլի, եթե սխալ ես տշում, հետևանքներ ա ունենում, մերի պես չի, որ ոնց անենք կլինի։ Ինչ ինչևէ կարող է հետո աջակցենք ու մուգ տշողներ արտահանենք նույնիսկ, Այո։ ինչը սովորական քաղաքացիների շահերից է բխում, որովհետև ամեն պակասած մուգ տշողը դա մոտավոր 2-ից 3 միլիոն դրամ հարկ ու պարգևավճար է, ոնց որ այդ խնդիրը կարանք սարքենք երկրորդ, երրորդ դասարանցիները լուծեն, կադրս հիմա քննությունների շրջանն է, էլի։ Օրինակ, դեպուտատը մեկ ժամում տշում է 200,000 դրամի մուգ, 30 դեպուտատը 14 ժամում քանի 100,000-ի մուգ կտշի։ Լավի ժողովուրդը լավ չի լինի։ Մի քանի րոպե է մնում, ես ունեմ ինսայդերական ինֆորմացիա, ինսայդեր կայքից, որ Սպայդերմենը գալու է այն կողմից, կոչ եմ անում բոլորին սպասեք նրա գալուստին, որովհետև նա իրական փրկիչ է, ու այն ինչ մենք բոլորս կամենում էինք, այ որ մի հոգի գա մեզ փրկի, էլի, այ հենց Սպայդերմենը դրա մարմնավորում։ Ես կոչ կանեմ ձեզ սպասելով այդ կողմը, Իմը կամ Ջինը ոնց ես անում։ Լայվը քեզ։ Նրա գարը տենց տարակազմիկ է լինելու, էլի։ Ու նա քաջալերման կարիք ունի, ինչքան էլ Սպայդերմենն է, բայց գիտեք, ավելնորդ քաշի խնդիր ունի, ամաչկոտ է, Արեք բացեք, բերեմ Սպարտակին։ որ կարողանա գործը։ Ու եթե հանկարծ նա կարողացավ վերջի վերջո այդ մուգը տշել ու դարպասում այն նվաստել, խնդրում եմ ոգևորել նրան, միաժամանակ եթե չկարողացավ, խնդրում եմ ճիշտ գնահատական տալ, որովհետև երբ որ սխալ մուգ տշողներին դուք ասում եք ոչինչ նորմալ է, դա հետևանք է ունենում մեր բոլորի կյանքերի վրա։ Սպայդերմեն, Սպայդերմեն, եթե ինչ-որ մեկը հիմա տեսնում է նրան, կարող եք արձագանքել։ Ես օրինակ տեսնում եմ նրան, որովհետև դիպուկահար եմ մասնագիտությամբ, բայց ընկերներս ասել են քաղաքական պրոցեսներում դա անընդհատ մեջ չբերել։ Այն մայթում է, դուք եք կարող եք տեսնել, ինչպես անցած անգամ նորից նույն մարմնային բարեմասնություններով Սպայդերմենն է։ Տեսեք, լրագրողների կեսը Սպայդերմենի անունը լսելուց հետո ինձ մոռացան և գնացին նրան նկարելու, կոչ եմ անում մնացածները այդպես վարվեն։ Սպայդերմեն! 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 Մկանը, Սպայդերմեն։ Եթե դուք նրա դիմացը բաց չթողեք, նա չի կարողանա տշել։ Սպայդերմեն, կոչ եմ անում, հարցրես, ոնց տշեմ, նոր գազ տշես։ Սիրելի հայրենակիցներ, դուք շանս ունեք տեսնելու, թե ոնց է սկսնակ քաղաքական գործիչը մուգ տշում։ Մենք միակն ենք, որ ձեզ ցույց կտա դա իրականում ինչպես է արվում։ Սիրելի կառավարության ներկայացուցիչներ, դուք մի նայեք, դուք դրա ձևը գիտեք։ Քվեաթերթիկ համար 2, 2 դնենք բոլոր քաղաքական ուժերին, տանք նրանց իրական գնահատական։ Ուշադրություն, համար 2, մուգը տշվում է։ Մոտավոր այսպես են տշում մյուս քաղաքական գործիչները, բայց նրանց ոչ մեկ չի գտնում ու հատակում։ Հիմա դուք կարող եք զգալ ձեզ սկսնակ քաղաքական գործիչ։ Եթե մեկը լինի, որ գլխով խփի, խոստանում եմ նրան ընդունել մեծ կուսակցություններից որևէ մեկը։ Մի քաշվեք, հայրենակիցներ, տշեք մկանը, ցույց տվեք, թե ինչ են անում քաղաքական գործիչները ամեն օր։ Ապրես արած։ Դու կարող ես արդեն փոխնախարարով մի բան զբաղեցնել։ Շնորհավորում եմ քեզ։ Երեխաներ, մուգը մեղ կա։ Ոնց է, ոնց է, ինչ պաշտոն էինք կամենում։ Եթե երկրորդ անգամ էլ տշեք, կարող ենք քննարկել։ Ամաչելով ենք անում, հայրիկը։ Չեմ կարող, հիմա չէ։ Կարող եք պանեք, հիմա չեմ կարող։ Այո, այո, ենք անում, մայրիկ ջան։ Տարեք, էլի, մայրիկ, գնացեք։ Եթե ցանկանում եք, ձեզ կարանք տանք։ Այո, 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 ապրեք, ապրեք։ Տեսեք, մեր մուգ տշելուն խանգարում է, մինչդեռ մյուս քաղաքական ուժերի մուգ տշելուն ոչ մեկ չէ խանգարում երբեք։ Եթե մենք չկարողանանք շարունակել մուգ տշել, մուգը կտանք նրան կտշեք, երբ այդ խանգարում ակցիային։ Մենք մուգ ենք տշում, մոտակա կես ժամը մուշ ենք տշելու, կարող տանեք։ Չենք կարող էստեղ ամենայնորեն մուգ տշելու տեղը սա է, ուրիշ տեղ մուգ չենք տշում։ Տվեք նկարեմ։ Մուգ տշում են կամ էստեղ, կամ Լավ է։ բան, խորհրդարանում, ուրիշ տեղ մուգ չեն տշում։ Մենք այնտեղ չենք կարող սենց նույն ձև լավ տշել։ Բարակից բանը, իրազեկում եմ ձեզ, որ այստեղ մուգ տշելու ակցիա ենք անելու։ Տեսեք, խանգարում են, սովորական քաղաքացիների մուգ տշելու խանգարում են։ Պետք է անպայման հոգատավոր դեպուտատները տշեն կամ կառավարության անդամները, որ անհարգել են։ Մենա, տեսեք, ենես ուրիշ խանգարում են։ Երեք օրը գնահատական տալի մեր մուգ տշելու։ Մեկնաբանեք էլի ձեր մուգ տշելը։ Ես մեծ հաճույք Սիրելի լրագրողներ, հեսա մուգ տշոսի վերջանալու է, տեղյակ եղեք։ Ինտերվյու գրելու համար Տշել ենք։ Տշելու թեմի պատասխանատուն, էլի։ Սիրելի Արա։ Արա, խնդրում եմ, բացատրես մարդկանց, թե մենք ինչ ենք անում, լավ։ Ես կվարեմ։ Սիրելի լրագրողներ, Արամը ավելի դուրս կբացատրի մեր արածը, որովհետև մեր արածը ամենալուրջ ակցիան է, որ կարող է տեղի ունենալ ողջ քաղաքական այս պրոցեսի ընթացքում։ Բրավո։ Երբ որ կհաստան ես, բայց ստե ենք անելու, չէ, շատ է բաների մոտ ոնց անենք, կփնջի մուգը։ Չէ, չէ, ստե պիտի տշենք։ Իրանք պետք է մուգ տշեն, եթե պետք է իրանք տշեն, թողնենք։ Ախր ուզում են կառավարությունը մուգ տշեն, կարող է բոլորը թողնենք։ Օ, դու չես տա, դու սովորական քաղաքացի ես, դու էլ մուգ չտշես։ Հաջորդ ով, հա։ Սիրելի հայրենակիցներ, մեր մուգ տշելու ակցիան այնքան վախենալու է, որ կառավարությունից ասում են՝ մի խլեք մեր թոշակը մեզնից։ Մուգ պետք է մենակ նրան տշեն։ Երբ քաղաքացին ցանկանում է մուգ տշել, քաղաքացուն արգելում են դա։ Եթե ունեք փողկապ և կոստյում, ջոկատներ կազմեք, եկեք ընդհողենք կառավարություն մուգ տշելու։ Ամենաուժեղ բանը, որ կարա լինի մեր հետ, որ ոստիկանությունը մեզ մուգ տշելու համար տանի։ Խոստանում եմ Հակին ազին խնդրել, որ գրի դրա մասին։ Գո։ Սիրելի հայրենակիցներ, տվյալ թերթիկ համար 2, միակը, որ կարող է մուգ տշել կառավարության դիմաց։ Քարոզարշավին խոչընդոտում եք, լավ դե։ Սիրելի հայրենակիցներ, Սպայդերմեն կխառնվես այդ հարցին, խանգարում են։ Մենք կդիմենք մեր սուպերհերոսին, եթե դուք այսպես շարունակեք։ Սպայդերմեն ջան, մի բան արա, ախպեր, էս։ Տեսեք, Հովսեփը մենակով զբաղացնում է ոստիկաններին և լրագրողներին, որ մենք հանգիստ շարունակենք։ Ինչ էին ասում, ախպեր։ Ասում են, որ այստեղ իրավունք չունեք, խոչընդոտում եք կառավարությունը։ Գո։ Լուրջ բանով են Էս, ապե լա, ու եթեր եմ ես։ Ոչ միայն կառավարությունը, այլ մնացած բոլոր քաղաքական ուժերը, ովքեր Գո։ 300 հազար աշխատանքներ են ստացել, 20 հազար տունից են բերել։ Բավականին դիմումներից հետո Սպայդերմենը այսօր շորտիկով է։ Կարող ենք քաղաքականությունը նույնպես լուրջ հաջողություններ ունենալ, ինչպես մենք շատ լավ տշենք։ Մեր առօրյա օրակարգը ընտրական համակարգի փոխվելուն ուղղված, որ առողջ քաղաքական համակարգ Երիտասարդությունը քեզանից ինչ ա սովորելու։ Նույնիկ խանգարում ես, գնա։ Քեզանից ինչ ա սովորելու։ Խանգարում է մեր ակցիան։ Ժողովուրդ ջան, մի հատ Քեզանից միջամտեք։ ինչ ա սովորելու քաղաք երեխեքը։ Այ մատ, հաջողություն, գնացեք։ Հա չեք լսում, որ խանգարում է մեր ակցիան։ Իրականությունը ցույց ենք տալիս ձեզ։ Խաղաղ Սպայդերմենին էլ եք։ Արա, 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 հələ նայեք, նայեք։ եկել է։ Արա, գնա Spider-Man։ Ոնց է տշելու։ Սիրելի հայրենակիցներ, տեսաք մեր գոլերը տարան կառավարություն, որ այնտեղ տշեն։ Մեր գոլերը գողացան, որ քաղաքական մյուս ուժերը մուխ տշեն։ Մենք այլևս չենք կարող մուխ տշել, մենք կանենք իրական աշխատանք, մուխ կտշեն մյուս քաղաքական ուժերը։ Մեկնիկ։ Ինչպես տեսաք, մուխ տշելը գնաց քաղաքականների բաժին հասնի, որ ունենան գոլեր, մենք էլ գոլեր չունենք։ Հիմա այն ինչ տեսնում եք, մուխ տշելու իմիտացիա է։ Իրական մուխ տշելը կատարվում էր մի քիչ առաջ։ Վա։ Սիրելի ոստիկաններ, նույն 50 անգամ ասենք։ չտանեք, խանգարում է։ Իշխանությունը փոխվելու է, դուք մնալու եք մեր եղբայրները, այդ թվում մարտական։ Գոլերի պես ես կնոջը տարեք, խնդրում եմ ձեզ։ Այո։ Այո։ Ալավ, մի ուշադրություն մի դարձրեք։ Ուշադրություն մի դարձրեք։ Թիթեռ նկարելու, բայց թիթեռ նկարելու մեջ հանցակազմ կա, էլի, էդի հատուկ ինչ-որ տեղեր են որոշ դեպքերում նկարում, որոշ տեղերում ուղղակի պատերին, որ մենք դա հայտարարենք, երկիմաստ կլինի, էլի։ Այնպիսի ակցիաներ ենք անելու, որ չլարվեն։ Տեսեք, մեր գոլերը գողացան տարան, նրանք պլանավորել էին։ Տարան նույն տեղը, որտեղ են բանի, լճի ջուրն էին դատարկել, այդտեղ մեր ռեկվիզիտները հավաքում են, որ հաղթենք, ետ են տալու բոլորը։ Միաժամանակ ուշադրություն դարձրեք, որ ակցիային մեր գոլերը խանգարում էին, բայց այն նյութի կինը, որ անընդհատ խանգարում է, 7-րդ անգամից նոր տարան ոստիկանները, ինչի համար շնորհակալ ենք։ Հարգելի ոստիկաններ, խնդրում եմ հետ չբերել նրան, ինչպես գոլերը հետ չբերեցիք, էլի։ Գոլերը ուշադիր եթե լինեք, խորհրդարանում կարող եք տեսնել, կամ կարող եք տեսնել ինչ-որ մի մեծ քաղաքական ուժի ավտոբուսի մեջ։ Իրականում մեր բոլոր ակցիաները միտված են այս քաղաքական Աննան է քեզ։ Այն մարդիկ, ովքեր աշխատում են չաշխատեն կարևոր շենքերում, նրանց արածների հետևանքով մենք Ով եկել է վնաս, բան չի տանում։ Մեկի վնաս դա։ Ու եթե բոլորի դեմը չի հաջողվելու, ոչինչ չի փոխվելու մեր կյանքում, ու նույն տեմպը շարունակվի։ Մուխ տշելը հենց դա է, իմիտացնել աշխատանք, որը իրականում չկա։ Իմիտացնում են տարբեր բաներ, սահմանազատում, ինչ-որ ծաղկում, խաղաղություն են իմիտացնում, ամեն ինչը իմիտացնում են։ Մինչդեռ դուք ապրում եք այս հողում, դուք գիտեք իրավիճակը։ Ու բոլորին դեմը միակն է, որ այդ ամենը ծաղրում է, ցույց է տալի։ Մենք հենց դրա համար ստեղծել ենք։ Մեր շարքերում շատ լուրջ մարդիկ են հավաքված, շատերին դուք ճանաչում եք, որոնք հաստատ պարապ չեն կամ մուխ տշող չեն, բայց մեկը պետք է ասի, որ թագավորը մեր կա, որ այս սահմանադրությունը հագած մարդիկ կեղեքում են մեզ, ձեռ են առնում, պարգևավճար ստանում են, ընդ որում համ իշխանությունը, համ ընդդիմությունը։ Ու միլիոններով են ստանում։ Որ փրկեն այս ամբողջ ազգը։ Ու, այո, սուպերհերոսները կուզեք ինչ ասեմ ձեր համար։ Լավ կերպարներն են, դրա համար Spider-Man-ն է ընտրվել, նաև ինքը մեր գույների մեջ է։ Ասեք, դրվելուց ինչ պլան է ձեր պատկանում։ Նայեք, եթե մենք կարողանանք ձևավորել իշխանություն, իսկ մեր իշխանություն ձևավորվելու տրամաբանությունը հետևյալն է։ Մենք իլյուզիաներով չենք ապրում։ Ինձ կուղարկեք, չէ՞։ Մենք հեսա գալու ենք ու 50% հավաքենք։ Եթե իշխանություն ձևավորվել է, ինչ ձևով մեզնից է կախված, եթե մեզնից կախված չի, մենք ոչ մի ուժի չենք տալու մեր հավաքած ձայները, մենք բոլոր ուժերին տրամադրելու ենք վերջնագիր, բոլորին դեմ ենք ծրագրի խոսքով, բոլորին դեմ ենք ծրագիրը հետևյալն է։ Վերացնել կայուն մեծամասնությունների երկրորդ ընտրական շեմը որ ոչ թե մենակ Նիկոլ Փաշինյանի որտեղ Քոչարը ներկայացնի ամբողջ այլ ազգային ժողովը դառնա ներկայացուցչական ու ավելացնել բոլորին դեմ արդեն իրավական իմաստով լինի բոլորին դեմ որ եթե իշխանությունը կամ մասնակցությունների, որտեղ ուժերը ոչ միայն ջուր են ծեծում, ցեխ են շպրտում, մուկ են տշում, այլ նաև նորմալ քաղաքական բանավեճերի են մասնակցում, քաղաքական պրոցեսների մեջ։ Էս է մեր ամենալուրջ քաղաքականությունը, որևէ ուժ նման ձևով կամք չի դրսևորել կառավարության շենքի առաջ, որ կառավարության ներսում անում են տարիներ շարունակ։ Ժոր, ժոր, փոխենք էլի։ Բարձրաձայնել են, հա։ Ես դու այսօր ակցիա։ Դե լավ, դե։ Եթե ուզում ես, ես ուրիշ կամավոր կգտնեմ։ Ոչ մի բան չի նշանակում, որովհետև բոլորն էլ կարող են խոսալ ընդամենը հակադրած, բայց եթե դու ազդեցություն չունես այդ գործընթացների վրա, ո՞ւմ ա պետք քո խոսածը։ Մեզ պետք է արդյունք, իսկ արդյունքի համար պետք է համակարգային իշխանություն, իսկ համակարգային փոփոխություններ այդ բերելու է բոլորին դեմ։ Հայաստանում 30-ից 40%-ը մարդկանց բոլորին դեմ է։ Մենք այդ մարդկանց հնարավորություն ենք տվել, ստեղծել ենք իրանց համար բոլորին դեմ եմ քվեաթերթիկը, համար 2-ը, որ իրանք կարողանան գալ ընտրություններ, որովհետև մինչև հիմա պայքարը եղել է արևմուտք, թե Ռուսաստան, նախկին ներկայի միջև, ու այդ զզված քաղաքացիները չեն գնացել։ Հիմա ուզում եմ դիմել այդ քաղաքացիներին, դուք արդեն կարող եք գալ, որովհետև այդ երկու ուժերի նկատմամբ բևեռացման հարց չէ դրված։ Կա նաև ձեր համար։ Ուրեմն նաև այն փոքր ուժերին, որոնք այդ ուժերի ընտրողներին, ովքեր որ ունեն իրանց սիրած ուժերին, գնացել են ընտրելու ու այդ ուժերը չեն անցել, իրանք հիասթափվել են։ Այդ մարդկանց ասում եմ, հաստատ դուք պետք է գաք ու ընտրեք մեզ, համար 2-ին։ Ինչի՞, որովհետև այն փոփոխությունները, որ մենք ենք բերելու, ձեզ հնարավորություն է ընձեռվելու ընդամենը 100 օր հետո գնաք և ընտրեք ձեր սիրած։ Դրա համար պետք է առաջին հերթին ընտրեք բոլորին դեմերին, քվեաթերթից համար 2-ին։ Իսկ 100 օր հետո ընտրեք այն ուժին, որին սիրում եք։ Բոլորին դեմ եմ, այդ ժամանակ մենք մարզեր այցելում ենք, թե մինչև Այս թեմատիկայի մեջ։ Մենք թե մինչև քարոզարշավի սկսելը, թե դրանից հետո մենք մարզեր պարբերաբար այցելում ենք, այս շաբաթ էլ ենք այցելելու, մի շաբաթ էլ ենք այցելելու, մենք դա պարտադիր անելու ենք։ Ես չասեցի, քաղաքական խոսույթը միշտ քաղաքի ներկայի մեջ է եղել, եղել է Արևմուտքի ու Ռուսաստանի միջև։ Դա այսօր երկբևեռ գործընթաց է։ Մենք եկել ենք ասելու, որ բոլորին դեմ են քաղաքացիներ։ Դուք քանի որ զզվել եք այդ խոսույթից ու այլևս չէիք գնում ընտրությունների, եկեք ընտրությունների, ձեր տարբերակը կա, ու դա քվեաթերթի համար 2-ն է։ Մեր թիմում տարբեր մարդիկ են։ Մեր թիմում մեր վարչապետը Կարապետյանն է, որը պաշտպան է, մեր թիմում ընդգրկված են IT ոլորտի ներկայացուցիչներ, Արամ Ես Արաքս ջան, մի քիչ ուղի եթեր մտի, էլի, ուղի եթերում է, մի քիչ դու պահի, էլի։ Լուրջ դեպքերը մասնակցում են Սերժ Սարգսյանի կոստյումի համար պայքարը։ Մենք ճեղքում ենք ուզում, մենք 5 տարի այդ կանոններով դեպուտատ չենք ուզում։ Առաջինը վերադառնում է որ միշտ քաղաքացին կարող է գնահատել բոլոր քաղաքական ուժերին խաբելով, երկրորդը շեմը իջացնում ենք 1%, որ նոր ուժերը լսելի կլինեն, որ հարուստների չափ բարձր ռեսուրսի համար, ու երրորդը կայուն մեծամասնություն ենք վերացնելու, ինչը մեկ էլ ուղղություն է մյուս օրինակը եւ մի քիչ ավելի եւ մի վերապահել։ Մենք հենց այդ պետք է այնպիսի կանոններ, հայերը փորձեն համագործակցել, ոչ թե չէ։ Իսկ ես կարող եմ ոչ մի Թող սա լինի վերջին սակայն դրա փոխարեն ստանանք էլ ավելի Leur propagande, c'est littéralement des Ու դրա համար ասում եմ, ակցիա դիմելով որ դա չի։ Դա չստացվեց, հետո ջուր ծեծոցին արեց։ Էլի քաղաքական ուժերը պետք է հասկանան, քաղաքացիները պետք է հասկանան, որ միայն համակարգային փոփոխության արդյունքում է հնարավոր, որ այդ քաղաքական ուժերը ոչ թե սկսեն միայն իրար վրա ցեխ շպրտել, այլ դեմքով շպրտեն դեպի քաղաքացին ու սկսեն քաղաքացիների համար ծրագրեր իրականացնել։ Պատրաստ եք կալանացման, որովհետև հնարավոր է այսպիսի ակցիաներից հետո նաև Դե Եկեք, սիրելի լրագրողներ, ֆիքսենք, որ ոստիկանությունը մեր դարպասները առգրավեց ու չգիտեմ էդի որտեղ է ինչը, փորձենք հասնել։ Մենք որ եկել ենք մի բան անելու, մենք պատրաստ ենք մեր մինչև վերջ գնալու, պատրաստ ենք կալանավորվելու, դրա խնդիրը ընդհանրապես չենք տեսնում։ Թե մեր անդամները, թե Սպայդերմենը անձամբ պատրաստ է կալանավորվել։ Ներեցեք, ձեզ ոնց ներկայացնենք։ Սպայդերմեն։ Բոլոր ինտերնետից։ Շնորհակալություն շատ։ Հա, ճիշտ է։ Այո։ Մի հատ էլ։ Տշեք, տշեք։ Դեղին քարտ։ Հա, դեղին քարտ է։ Ես էլ քարտ վաստակել եմ, շատ բարձր էի տշում։ Դուք նշելը պետք է անախկոտ անես, ես շատ ակտիվ եմ անում։ Սիրելի ոստիկաններ, խմբեր, եղբայրներ, մի խանգարեք, ախպոր պես։ Դուք ոչ թե գլորելու հետ կապ չունեք, ոչ էլ մուգ տշելու, դուք մերոնք եք, մի խանգարեք։ They say Opposition. Մեկ։ Ժառ, էս քո լայվն է, թե բոլորին Չէ, չէ, չէ։ Ախպեր, գոնե այս մուկը դուք պահեք, էլի։ Ես ինձ Ում լայվն է։ չգիտեմ։ Էդի մեր բանն է, բոլորի էլի է, հա։ Ընդամենը 2 րոպեից դուք կարող եք տեսնել բոլորին դեմ եմ շարժման անդամների եւ կուսակցության բախումը ոստիկանների հետ։ Բաց մի թողեք այս հետաքրքիր իրադարձությունը։ Մոտեցեք, սիրելի քաղաքացիներ, իսկ եթե ավելի լուրջ շարժի մուգ տշել ենք տան, որ մենք ոստիկանության ինչ-որ բան պարզաբանենք։ Սպայդերմեն, մենք հավատում ենք քո զորությանը եւ խնդրում ենք քաղաքի բերել այս քաղաքի հասարակական քաղաքը պահել, խնդրում եմ, Սպայդերմեն, բաց թողեք մեր մկներին, բաց թողեք մեր դարպասները, խնդրում եմ։ Իսկ հիմա շարունակվում է մուգ նշելու փառահեղ ակցիան, բոլորիդ հրավիրում ենք մասնակիցը լինելու դարակազմիկ այս գործողություններին։ Այսօր բոլորին դեմ են կուսակցությանը հարադարձել տարբեր քաղաքական ուժեր եւ հատկապես որոշակի դասականություն ունեցող քաղաքական ուժեր։ Բացեք նորմալ տշեք։ Այսօր Լուսավոր Հայաստան կուսակցությունից են հարադարձել մուգ նշողների, նրանց անվանելով Մենք կապրենք մեր ուզած։ Հիմա մեր հետ մեզ եք։ Տշեք, տշեք, Խնդրում եմ ֆիքսեք, որ մենակ մի շրջան մենակ են։ Պայման ենք կիսել։ Իրանք որակում հայեր են։ Իրանք այս ամեն ինչը հասկանում են։ Իհարկե չափի մեջ պետք է անեն, չեն կարող ոնց որ ինպես ազատ խոսել։ Ես իրանց ձայնն եմ անում։ Այսինքն այն ինչ իրանք կուզեին ասել, ես եմ ասում։ Ինչը ոնց է, էլի ես եմ։ Նկար։ Դե 20 օր մուգ տշոցի է տեղի ունենալու։ Մենք դա գնահատում ենք։ Ֆիքսեք, որ լրագրողն է մուգ տշեց։ Ֆիքսեք։ Եղբայր, դե ձեզ հարիր չի, էլի, այդ քաղաքական ուժերը տշում են։ Ես ձեզ երկու։ Ապեր, էս կողմ մի տշեք, մենք ստեղ լրագրողական հանրությունով ենք։ Մի տշեք։ Արդեն հայտնվում է մուգ տշելու ճաշակ մեր մոտ։ Այո։ Լրագրողների մեջ էլ փորձառու մուգ տշողներ կան։ Սիրելի հայրենակիցներ, եթե ուզում եք Հայաստանում իրական մուգ տշոցին ավարտվի, դուք կարող եք քվեարկել բոլորի դեմ եմ։ Քվեաթերթիկ համար 2։ Միակ քվեաթերթիկը, որով կարող եք գնահատական տալ բոլոր մուգ տշողների փաթեթով վերցրած։ Քվեաթերթիկ համար 2։ Մեր քվեարկելու ճիշտ ընտրություն։ Միակ ուժը, որի քարոզարշավը անում են մյուս պասուտ ուժերը, իրանց բավականին կոռեկտ ամենօրյա վարքով։ Բոլորի դեմ եմ կուսակցություն։ Մենք ունենք մեր սեփական սուպեր հերոսը։ Ու քանի որ մենք միշտ հարգում ենք թե մեր ոստիկանների, թե առավել ևս լրագրողների աշխատանքը, մենք հիմա կավարտենք մուգ տշելու օպերացիան, որովհետև քիչն էլ ա լավ բան։ Տեսեք, արդեն իմ վրա են քշում։ Այսքանով ավարտվեց, մենք խոստանում ենք, որ բոլոր դարձվածքային այդ անելիքները, բոչկա գլորելու, որակի ջուր ծեծելու եւ քամի տանելու կանենք։ Մեր հանրությանը միակ ուժը, որ ցույց է տալու ինչ են անում քաղաքական գործիչները, լինելու է համար 2 բոլորի դեմ եմ կուսակցությունը։ Խնդրում եմ հետևեք եւ ձեր աչքերը կբացվեն։ Մենք միակն ենք, որ հայտարարում ենք, որ թագավորը ու իր տեղը գրավել ցանկացողները մերկ են ու դրա դեմը պետք է առնվի։ Իսկ դրա դեմը առնելու ձևը ո՞րն է, բոլորին դեմ եմ կուսակցության, քվեաթերթիկ համար 2։ Այսքանը ընկերներ։ Ակցիան ավարտված է։ Խնդրում եմ վերադարձնենք մեր գոլերը, խիղճն էլ ա լավ բան, տղեկ։ Լայվի մեջ ես, տես որ պետք չի անում։ Չի հասնի մյուս քաղաքական ուժերին։